Բարև ձեզ սիրելիներս, ուզում եմ մի կարևոր հարցի շուրջ խոսալ, կոչումով կապիտան Սերգեյ Համբարյանը։ Բազմազավակ հայր եմ, ունեմ 3 երեխա, որը 2 որդի այսօր տառապում են վաղաժամ ցեռական հասունությամբ։ Շուրջ 5 տարի է, սկսած 5 կառավարությունից և այս կառավարությունից ունեմ 80-ից ավել նամակներ։ Ոչ մեկ ինձ ոչ մի աջակցություն չի տալիս։ Դրա շուրջ պետությունը դաժե չի հատկացնում դեղորայքը, որպեսզի իմ երեխաները այդ դեղորայքը օգտվեն։ Այդ դեղորայքը ամեն մի ասեղը կազմում է 250,000 դրամ, բացի իմ աշխատավարձս կազմում է 270,000 դրամ, շուրջ 15 միլիոնի վարկի տակ եմ մտել։ Արդեն 50-50 աշխատավարձս պահում է, հարկադիրի տակ է։ Ինչ է երեխաների ստանեմ, քուչեն պահեմ, չեմ հասկանում։ Խնդրում եմ բոլորին, բոլոր կառավարությունների, մեղք է, իմ երեխաների պես բազմաթիվ երեխաներ կայնած են սոր այդ հարցի շուրջ, չունեն հնարավորություն դեղ գնելու, մարդիկ ճարահատված տանում են որբանոստեր, պետ չէ, ես ծնողը գլխին կայնած, պետ չէ վիրավորել այդպիսի մարդկում։ Ես ներկայիս գործող սպա եմ, չունեմ ոչ մի վախ, չունեմ ոչ մեկից վախելու, ես պայքարում եմ իմ երեխայի համար, որպեսզի սոր առողջ զավակներ պետության պաշտպաններ մեծանան։ Ես ինքս հոգեշնչված ծառայում եմ Հայաստանում, հայրս Արցախյան հերոսամարտի ազատամարտիկ է, շուրջ 27 տարի ծառայել է Հայոց բանակում, ծնողազուրկ եմ, մանուկ հասակից, զրկվել եմ մորիցս, պատանի հասակում հորիցս։ Չարչարվելով երեխաներից հասցրել եմ իրենց նպատակներին և խնդրում եմ բոլոր կառավարություններից, նամակին պատասխանեք ճիշտ, խնդրում եմ, մի վիրավորեք տվյալ անձնավորությանը։ Եվ ձեր աջակցություն եմ ուզում, հարգելի ժողովուրդ, դուք եք ձեր միշտորդությամբ, աջակցեք, ասեք, որ չի կարելի օգնել այն մարդուն, ով կարիքի մեջ է։ Շուրջ 5 տարի է կառավարական այնպիսի փոխանցումներ է գնում, որ կարող էին այդ հարցը լուծեին, բայց ոչ մեկ չարավ։ Ես խնդրում եմ բոլորիցդ ուշադրություն դարձնել այս հարցի շուրջ և շնորհակալ եմ բոլորիցդ ինձ կներեք վրդովելու համար։ Եվ անկնկալում եմ ու խնդրում եմ այս ամբյոնից դիմել մեր վարչապետին նախագահին եւս մեկ անգամ այս հարցի ցուրտ անդրադառնալ։ Շուտ 4 անգամ ուղիղ եթերով դիմել եմ, ոչ մի արձագանք չի եղել։ Շնորհակալություն։